Իսկ երբևէ կմտածեի՞ր, որ բաժակը կարող ես ուտել։ Հնչում է անսովոր, բայց հենց այստեղ է, որ սկսվում է մեր պատմությունը։ Երբ ասում ենք բարձրորակ շոկոլադ, մեր մտքերը երբեմն հեռանում են դեպի Եվրոպայի խանութների ցուցափեղկեր։ Բայց վերջին տարիներին ամենաուշագրավ շոկոլադե հրաշքները ծնվում են հենց մեր քաղաքում, մեր ձեռքի ջերմությամբ։ Այս նոր մշակույթն արդեն ունի իր առաջնորդները՝ ստեղծագործ մարդիկ, ովքեր շոկոլադը մեկ քայլ վեր են բարձրացրել, դարձնելով այն հաճույքի համային մոտեցում։ Շոկոլադե բաժակները այդ մշակույթի կենդանի վկայությունն են։ Ամբողջությամբ պատրաստվում են հայկական բարձրորակ շոկոլադից, յուրահատուկ համերով, նուրբ միջուկներով ու կրեատիվ դիզայնով։ Բայց այն, ինչ մարդկանց ստիպում է վայրկյանների մեջ սիրահարվել մեր աշխատանքին, դա անձնական շեշտն է։ Բաժակի վրա գրվում է հենց այն խոսքը, որը ուզում ես ասել՝ սրտանց, սիրով, անկեղծորեն։ Մի նախադասություն, որը բաժակը դարձնում է անհատական, հուզիչ և անկրկնելի։ Նվեր, որը տեսքից զմայլում է, խոսքից հուզում է և համից կախվածություն առաջացնում։ Այն հիշվում է, պահվում, նկարահանվում է, կիսվում է և վերջում ամենաքաղցր ձևով վայելվում։ Եթե ուզում ես նվեր, որը իսկապես կտպավորի, շոկոլադե բաժակը հենց այն է, ինչ փնտրում էիր։